Արագածոտնի մարզի Արագածավան համայնքն է։ Հայաստանի ու Արցախի դեմ թշնամու սանձազերծած բոլոր պատերազմների ժամանակ հայրենիքի կանչով կամավորական ջոկատներով գյուղից ռազմաճակատ մեկնեցին հարյուրավոր հայորդիներ։ Վերադարձան ոչ բոլորը։ Հավերժի ճամփան բռնած Արագածավանցի 19 քարջերը ժամկետային պայմանագրային զինծառայողներ ու կամավորներ էին։ Գյուղի կենտրոնում դեպի երկինք խոյացող եկեղեցու հարևանությամբ ծնունդով Արագածավանցի ռուսաստանաբնակ Մինասյան եղբայրների նախաձեռնությամբ ու ջանքերով բացվում է հուշահամալիր, որը սերունդներին կհիշեցնի կյանքը զոհասեղանին դրած հայորդիների սխրանքը։ Անմահացած մարտիկների թիկունքում սպարապետն ու ազգային հերոս Մոնթե Մելքոնյանն են, առջևում հերոսների մայրերի առջև խոնարհված զինծառայողի հուշարձանը։ Ես մտահղացում եմ իմ միտքս եկել նրա, որ ամեն մեկը իր գերեզմանը տանն է ննջում, ես ուզել եմ միավորեմ բոլորին մեկտեղ, մեկ վայրում, մեր ապագա սերունդների համար, որ հիշեն մեր զոհված հերոս եղբայրներին, պահեն, պապանեն ու մեր սկսած գործը ավարտի հասցնեն։ Առանձնահատուկ շնորհակալություն ցել ուզում եմ Հայդեմ Գագիկ Ծառուգյանին, որ մեզ օգնեց։ Այս հուշահամալիրը կառուցվել է մեր հերոսների հիշատակի արդիվ, սա մնալու է մեր հիշողության և մեր պատմության մեջ մեր սերունդների համար, որոնք կտեսնեն նրանց սախրանքները և նույն տեմպով կշարունակեն։ Կառուցվել է այս հուշահամալիրը մեր Արագածավանցի եղբայրների բարերար Կարենի, Լևոնի, Վարդանի, Վարդան Մինասյանների շնորհիվ, իրենց հովանավորությամբ և աջակցությամբ։ Շնորհակալություն իրենց, ապրեն տղաները։ Մեր կռիվը չի պրծել, հլը մենք կռիվ ենք անելու, մենք կռիվ ունենք անելու, մինչև մեր ուզածին հասնենք, մինչև մեր հողերին մենք տիրապետենք, որ մեր պապերի առաջ, մեր թոռների առաջ մեր գլուխը միշտ բարձր լինի։ Կիսատ մնացած պատմություններ, անավարտ կենսագրություններ ու սկացող ընտանիքներ, որոնց վերքը տարիներ անցել չի սպիանում, 19 անուն, որ հավերժ մնալու են հայոց պատմության էջերում, անմահացած տղաների ծնողները, որդիներին այցելելու նոր վայր ունեն, նոր սրբատեղի։ Շատ հպարտ եմ, որ նման որդի եմ ունեցել, դաստիարակ է, անվախ, իր ներկայությունը միշտ զգում ենք, իմ համար ինքը անմահ է, հավերժը։ Ապրում ենք իր հետ միասին, մենք շարձանի խորհուրդ անմահությունն է, որպեսզի չմոռանանք զոհված տղաներին։ Սա սրբավայր է մեր Արագածավանի ամբողջ ժողովրդի համար սրբավայր է։ Իմ տղան մասնակցել է 4 պատերազմի, 90-ական, 44-օրյա, 100-օրյա և Ջերմուկը եղավ իմ հրեշտակի ճակատագրական։ Սերունդներին պետք է պատմող լինի, սերունդները պետք է հաճախակի այցելեն սրբավայր, որ ճանաչեն իրենց հերոսներին։ Տղերքի թողած հայրենասիրության դասն Արագածավան համայնքի բնակիչներն ու այցելուները այսուհետև յուրօրինակ խոնարհումով են սերտելու։ Մեր նահատակվածների ծնողներ, ձեր խոնարհումը ձեզ, փառք ձեր զավակներին, որ գիտակցաբար գնացին դեպի անմահություն։ Իրոք մեր տղաները հաղթեցին, նրանք հաղթանակ բառը շուրթերին ընկան։ Եվ այսօր մեր գերխնդիրը համախմբվածության մեջ է։ Մենք պարտավոր ենք համախմբվելու հանուն այս տղաների։ Պետրոսյան, Բաբկեն, Արտուրի։ Արագածավանում անմահության անվանական չէ, հերոսներն ընկան, բայց արագածավանցիներն իրենց ուրախ և տխուր առիթներին երբեք բացակայ չեն դնի նրանց։ Հովանիսյան աղա Սիսայաթի։ Ընկա՜վ, հարց, հավերժվա։ Մինչև արյան վերջին կաթիլը հայրենի հողի համար կռիվ տված տղաների հիշատակը միշտ վառ է մնալու։ Սերունդները գիտեն, ինչպես արժևորել նրանց, գիտակցում են, որ հայրենիքին պետք է ոչ թե պարակտված, այլ միասնական ու ամուր հասարակություն։ Հավերժ փառք ու խոնարհում անմահ հերոսներին։Հակոբյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։